26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Այս տեսահոլովակում երևում է Մրգենի կազմակերպության պահեստի հարթակը, որի վրա դատարկվում է կոնտեներից բանանի արկեր։ Այս պահին երևում է, թե ինչպես է կոնտեների մեջ աշխատող բանվորը նկատում ինչ-որ տարինակ բան և կանչում է ամբարձչի վարորդին, որը իջնում է և մոտենում է նրան։ Այժմ կոնտեների մեջ աշխատում են երկու հոգի, որոնցից մեկը դուրս է գալիս, տանելով արկղը դեպի պահեստ։ Տեսնում ենք, որ որոշեցին դնել այդ տարինակ զանգվածով արկղերը դրսում, առանձին պալետի վրա։ Ահա մոտենում է պահեստապետը, Սամվել Գալստյանը, որը հիշեցնեմ այժմ կլանավորված։ Ըստ տեսանյութի երևում է, որ պահեստապետը մոտենում է միայն 15 րոպե անց։ Պահեստապետը մոտենում է և շոշափում է արկղի մեջի զանգվածը։ Առանձնացնելով մեկ արկղ, բացում է այն և նկարում է իր բջջային հեռախոսով։ Այժմ մոտենում է վրացի վարորդներից մեկը, և նույնպես ուսումնասիրում է այդ տարինակ արկղը։ Նրանց են մոտենում ևս երկու վրացի վարորդներ։ Այս պահին դատարկվում է 3 կոնտեյներ։ Պահեստապետը նորից բացում է նոր արկղ, և նորից նկարահանում է իր հեռախոսով, և որտեղ պարզ երևում են տարինակ զանգվածով փաթեթները։ Ինչպես պարզ երևում է, 8 հոգի գտնվում են պահեստի հարթակի վրա և ինչ-որ քննարկումներ են անում։ Վարորդի ինչ-որ բաներ է ասում բոլորի ներկայությամբ, մատնանշելով արկղերին։ Պահեստապետ աշխատողներին հրահանգում է շարունակել աշխատանքը։ Պահեստապետը նորից վերադառնում է արկղերի մոտ։ Եվ կրկին փորձում է հասկանալ, թե ինչ է բանանի արկղերի մեջ, սեղմելով այդ զանգվածը։ Այս տեսանյութում հստակ երևում է, որ օրը ցերեկով բազում մարդկանց ներկայությամբ դատարկվում է կոնտեյները, որի ընթացքում հայտնաբերվում է տարինակ զանգվածով արկղեր, որից հետո բոլոր ներկաները ընկնում են տարակուսանքի մեջ, ու այնուամենայնիվ թողնելով հարթակի վրա տարինակ զանգվածը շարունակում են իրենց բնական աշխատանքը։ Հիշեցնենք, որ ըստ ազգային անվտանգության ծառայության տվյալների, տարինակ զանգվածը դա կոկայինը, որի արժեքը մոտ 250 միլիոն ամերիկյան դոլար է։